տնտեսական ակտիվության ցուցակ։ Նախորդի համատի ինչ 66% ավել էր, թե 66% աճել էր։ Հավելաճներն են։ Ահա, հավելաճներ։ Հավելաճները։ Իսկ բացարձակ թվով։ Որտեղ ոնց որ կառավարությունն ու էկոնոմիկայի նախարարությունը մի քիչ ուրճացած թվեր են ասում, ձեր կոմիտեն մի քիչ ուրիշ բաներ ասում։ Դե համախառ ներքին արդյունքի մասին է, չէ՞։ Հա, Գեղամ Նազարյան։ Պարոն Նազարյան, ի՞նչ արեց կա եկել է կառավարություն։ Կարո՞ղ է ինչ-որ պաշտոն են տալիս։ Այո, կարո՞ղ է։ Ի՞նչ պաշտոն, թափուր հաստիկ ասում քաղաքացու փաչետեր ձեռնա։ Այդ մի քիչ կարելի փող հարցը տամ է։ Այո, շատ։ Ես բանկ եմ։ Դե առաջի առաջի երամցակի հնան 24 թվականի ընթացիկ գներով նախնական ցուցանիշը դասվել է 1,922,000,000,000 դրամով, չէ՞, հա, 772,8,000,000 դրամ։ Երկրորդ երամցակում դասվել է 2 տրիլիոն ընթացիկ գներով։